Ուղջույն բարի գալուստ բազմապատկեր դասընթացի երկրորդ դասին այս դասը կոչվում է տնտեսություն ես կսկսելուեմ հրոմեացիների 12-ի 6-րդ խոսքից իր շնորհքով հունարեն խարիզ բառը աստված տվել է մեզ տարբեր պարքերներ խարիզմա որոշակի գործեր արդյունավետ կատարելու համար ինչ սադուր է գալիս առաջին բառը որ նշեցինք նախորդ դասին շնորհք բառն էր իսկ երկրորդը խարիզման կամ պարքերները այժմ խոսելու ենք երրորդ բառի մասին Կարդանք Կորինթացիների առաջին թղթի 4-րդ գլխի առաջին խոսքը, որոնցով սկսում է հետեւյալը. Թող ամեն մարդ այսպես համարի մեզ, ինչպես Քրիստոսի աշտոնյաներ եւ տնտեսներ։ Ուշադրություն դարձրեք տնտես բառին։ Այն մեր երրորդ բառն է եւ անչափ կարեւոր է։ Առաջինը՝ թույլ տվեք սահմանել տնտեսություն բառը։ Սկսենք անգլերենի բառարանից։ Որևէ մեկի խնամքին վստահված, որևէ բանի հոգատար եւ պատասխանատու տնորինում։ Անցնենք հունարեն բարարանին։ Ես չեմ փորձի արտասանել հունարեն տտես բառը, բայց այն կլինի ձեր էկրանին։ Նա, ով ունի իշխանություն եւ պատասխանատվություն ինչ որ բանի համար, նա, ով ղեկավարում է, նա, ով պատասխանատու է, Կարավարիչ։ Այսօր մենք հաջող չենք օգտագործում տտես բառը, բայց այս երկու սահմանումներից տեսնում ենք 3 հստակ կող։ Առաջինը՝ տտեսը հսկում է այն, ինչը պատկանում է այլ մարդու։ Երկրորդը՝ տտեսը իշխանություն ունի կառավարելու այն, ինչը վստահվել է իրեն։ Եվ երրորդը՝ տտեսը պատասխանատու է նա հաշիվ է տալու իր տիրоչը նրա ունեցվածքը տնորինելու համար բերենք օրինակներ տտեսների մասին որเปզի հստակ հասկանանք սա լավագույնը իմ կարծիքով հովսեփի օրինակն է աստվածաշնչում երբ նա պետափրեսի տաններ շարունակ առաջխաղացում էր ունենում ոչ թե որ դարձավ պետափրեսի ամբողջ տան տնտեսը գրված է որ պետափրեսը նույնիսկ տեղյակ չեր իր տան ֆինանսական եւ այլ հարցերից Նա տեղյակ էր միայն իր սեղանին դրված կերակուրից։ Այլ կերպ ասած նա Լիովին վստ아ում էր Հովսեփին։ Նա չէր մանրակառավարում նրան։ Նա մանրակրկիտ հանձնարարություններ չէր տալիս նրան։ Նա պարզապես հանձնել էր իր ամբողջ տան կառավարումը Հովսեփին եւ այլևս չեր մտածում այդ մասին։ Ֆինանսական խորհրդատուները դրա օրինակն են, շատերն են օգտվում նրանց ծառայություններից։ Նրանք կենսաթոշակային պլանավորում են իրականացնում բազմաթիվ մարդկանց համար Ամերիկայում։ Գիտեք, որ շատերը բոլորովին հարցեր չեն տալիս իրենց ֆինանսական խորհրդատուներին։ Նրանք վստ아ում են այդ մարդկանց իրենց միջոցների ներդրումը։ Messenger international-ը մեր պահեստապետը եւս մեկ օրինակ է։ Դուք գիտեք, որ մենք շափհաթական հազարավոր գրքեր ենք ուղարկում աշխարհով մեկ։ Մեր պահեստապետը հրաշալի աշխատակից է։ Ես երբեք չեմ մտնում մեր պահեստ եւ ասում՝ ուզում եմ ստուգել, արդյոք դու ճիշտ ես աշխատում։ Այս պիսով տնտեսը չի մանդրակառավարվում։ Տնտեսը պետք է տնորինի այն, ինչ վստահված է իրեն, ինչպես որ դա կաներ այդ ունեցվածքի տերը։ Այլ կերպ ասած նա հետևում է իր ծրտին, ցանկություներին, շարժառիթներին եւ ծրագրերին իրեն վստահված գործի մեջ։ Ինչ տնտեսություն էր վստահված Պողոս Սարաքյալին։ Եկեք Կարթանգ։ Պողոսը գրում է առաջին կորնթացիների չորրորդ գլխի առաջին խոսքում. Ես ամբողջությամբ կկարթամ այն։ Թող ամեն մարդ այսպես համարի մեզ ինչպես Քրիստոսի աշտոնյաներ եւ Աստծո խորուրդների տնտեսներ։ Պողոս առաքյալիկյանքում པարկև գար։ Որներայն հայտնության եւ գիտելիքի པարկևը։ Նա տնորինում էր այն, ինչ Աստված հայտնում էր իր եկեղեցուն եւ հավատարի մեջ դրանում նամակներ գրելու, սովորեցնելու եւ քարոզելու միջոցով։ Նա արժունավետ տնորինում էր իրեն հայտնված գիտելիքը Հիսուս Քրիստոսի միջոցով տրված Աստծո շնորհքի մասին։ Արդյոք սա վերաբերում է մեզ։ Առաջին Պետրոս 4-րդ գլխի 10-րդ խոսքում գրված է. Ինչպես որ յուրաքանչյուրը ուզում են որ լսեք սա։ Յուրաքանչյուրը գրված չէ յուրաքանչյուր հովիվ յուրաքանչյուր ցարայող, եթե դուք վերստին ծնված եք եւ Աստծո ոգին բնակվում է ձեր ներսում, ձեզ վստահվել է պարքեր կամ պարքևներ։ Ինչպիսի պարքեր են դրանք։ Դրանք կարողություններ են աստծու, որոնք նա տալիս է, որเปզի գերազանցեք ձեր բնական կարողությունը որոշակի Լավ, ինչպես որ յուրաքանչյուրը ապարքೇವೆ ընդունել, ծառայեք մեկը դյուսին, մի թաքցրեք այն, ծառայեք մեկը դյուսին, որเปզ աստծո բազմապիսի շնորհքի բարի տտտեսներ։ Կրկին մեր տտտես բառը։ Աստված ասում է՝ դու տտտեսում ես իմ կարողությունը, եւ որ այդ շնորհքը բազմապիսի է։ Բազմապիսի բառը նշանակում է տարատեսակ կամ բազմակողմանի։ Պետրոսն ասում է, որ մեզնից յուրաքանչյուրը парկեր ունի։ Երբ նայում ենք այսու տրված парկերների համայնապատկերին, դրանք բազմապիսի են։ Դրանք բազմազան են, բոլորը ց տարբեր парկերներ ունեն։ Օրինակ՝ իմ մարմինը տարբեր անդամներ ունի, եւ յուրաքանչյուրը կարող է անել այն ինչ մյուսները չեն կարող։ Իմ մատները կարող են անել այն, ինչ չի կարող իմ քիթը։ Իմ քեթը կարող է անել այն, ինչ չեն կարող իմ ոթքերի մատները, դրանք էլ կարող են անել այն, ինչ չի կարող իմ ստամոքսը, իմ ստամոքսը կարող է անել այն, ինչ չի կարող իմ լարթը։ Երջանիկ է նա, ով գիտի իր парքևը եւ գործում է դրանով, դժբախտ է նա, ով փորձում է գործել այլ մարդու парքևով։ Մի թե զարմանալի չէ լինի, եթե Արավոտյան Արտանանային եւ ինք Բթամը դասեր բերան բավական է, դու 30 տարի քարոզում եւ սովորեցնում ես, հիմա իմ հետն է, ես եմ անցկացնել այս դասընթացը։ Դա անհեթեցություն կլին որցում են գործել այլ մարդ ու པարկևը։ Անչափ կարևոր է որ հասկանաք, թե ոռն է ձեր པարկևը եւ արդյունավետ տնտեսեք այն։ Ուզում եմ օկտագործել Պողոսի վերաբերմունքն իր པարկևին, որպես չափանիշ, որով մենք պետք է վերաբերվենք մեր པարկևներին։ Այն ինչես ասելու եմ, անչափ կարևոր է։ Պողոսը գրում է Կորնթացիների առաջին թղթի 9-ի 16-ում եւ 17-ում։ Եթե ավետարանը քարոզեմ, դա ինձ པարծանք չէ, որովհետեւ դա հարկ է դրված ինձ վրա։ Այո, եւ շարունակությունը։ Վայ է ինձ, եթե ավետարանը չքարոզեմ, որովհետեւ եթե հոժար կամքով անեմ այս, վարձ կունեմ, իսկ եթե ակամա տնտեսությունը հանձնված է ինձ։ Սախիստ է։ Ողուսնասած։ Եթե ես չօգծեմ ինն պարկեւը, վայ է ինձ։ Այժմ կասեմ, դες թե ինչ է նշանակում Vibe-ը։ Այն զարմացնելու է ձեզ։ Դուք պետք է ամրացնեք ձեր ամրագոտիները եւ պատրաստվեք դրան, լավ։ Այս բարը հունարենով գրված է լինելու ձեր էկրանի ներքևում։ Ես վերջին անգամ կասեմ այս մասին, լավ, մի սպասեք, որ ես արտասանեմ հունարեն բառերը։ Ես հունարենի մասնագետ չեմ, թեև կարող եմ համաբարբար եւ բառարաններ կարդալ։ Այս հունարեն բառը նշանակում է աղետ, զարհուրանք։ Մեկ այլ աղբյուր հունարեն իմաստաբանական բառարանը սահմանում է այն որպես տրդմության կամ վրթող մունքի բացականչություն։ Այս բառը նոր կտակարանում ամեն անգամ ընդադրում է շատ լուրջ եւ սարսափելի դատաստան։ Միգուցե դուք մի փոքր ցնծվեք կամ վախ զգաք այս սահմանումից, բայց հանգիստ եgek։ Ձեր парկևը չի գործում ձեր կարողությամբ։ Այլ աստո կարողությամբ որը ձեր կյանքում է դուք միայն պետք է արցունավդ տտտեսեք այն ինչնա տվել է ձեզ սանման է սեփական անձի վրա անեց կանչելուն Պողոսը դա նկատի ուներ իրեն վայ ասելով սան միջապես հունարեն բարարաններից է նա ասես անեց կանչի իր վրա իմաստը հետեւյալն է մեր կյանքում եղած աստո պարգևնան արգելը լուրջ բան է Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբերնման եւ հոսքային հերարցակման լիովին նոր հարթակ, այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը Ջոն եւ Լիզաբիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուսումներ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարկերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 111 լեզուներով աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com Իմ օրինակնային երկու կանայք են, որոնք աիցելեցին Ստեխասի եւ Ֆլորիդա նահանգներից եւ ասացին. Ջոն, եթե դու չգրես այնինչ Աստված ጣልիս է քեզ, նա կտա այդ կարողությունը մեկ այլ մարդու, իսկ դու ստիպված կլինես հաշիվ տալ դրա համար։ Ես մտածում եմ այդ մասին։ Եթե 40 տարի առաջ, երբ 20 տարեկան էի եւ գիտեի, որ Աստված կանչել էր ինձ դեպի այս աշխարի ազգերը, դու կասեիք ինձ Ջոն Բիվեր, Աստված ուղարկելու է քեզ դեպի այս աշխարի ազգերը քո ղրկերի միջոցով, ես այնպես կծիծաղեի բայց այսօր ես գիտակցում եմ որ ոչ մի դեպքում չէի լինի այնտեղ որտեղ հիմա եմ եւ աշխարհում եկ չի ունեն ազդեցություն մարդկանց վրա ավելի քան 220 արդեն 227 ազգի վրա եթե հավատարիմ չլինեի ինձ տրված գրելու պարքեվին ես հագիստ կարող եմ կրկնել Պողոսի խոսքերը վայ ինձ եթե ես չգրեի այն գրքերը որ աստված կանչել էր ինձ գրել վայ ինձ եթե ես չքարոզեի այն ինչ աստված կանչել էր ինձ քարոզել ես գիտեմ որ սա լուրջ է բայց լսեք ինձ Աստված չի թակցնում ձեզնից այն парկևը, որն ինքը տվել է։ Մենք միայն պետք է մի փոքր փնտրենք։ Եվ գրքին ցանկանում եմ շեշտադրել, որ եթե դուք չեք դիտել Աստված դասընթացը, արեք դա, քանի որ ես հանգամանորեն խոսում եմ այն մասին, թե ինչպես բացահայտեք եւ զարգացնեք Աստծո парկևները ձեր կյանքում։ Այժմ խոսենք Պողոսի մասին։ Պողոսը հասկանում էր այն པարքեվի արժեքը, որն աստված վստահել էր իրեն։ Նա գիտակցում էր, որ եթե անտեսեր այդ པարքևը մարդիկ կորուստ կկրեին, չստանալով այն, ինչ աստված նախատեսել էր իրեն համար։ Այս միտքը ստ Իմ կարոզելու պարկևն ինձ համար չէ։ Այն ձեզ համար է։ Եվ ձեզ տրված պարկևը ձեզ համար չէ։ Այլ նրանց, որոնց մոտ դուք ուղարկված եք։ Վերադառնանք Պողոսին եւ սայսկապես կցնցի ոմանց լավ իմաստով։ Թե Պողոսի պարկևը, թե իմ պարկևը նկատելի են, այնպես չէ։ Այսինքն Ես կանգնում եմ ամբիոնի ետևում, քարոզում եմ հազարավորների, դասընթացներ են պատրաստում եւ հազարավոր մարդիկ դիտում են դրանք։ Ձեր parlk-ը միգուցե այնքան էլ նկատելի չէ, որքան իմը, բայց կորընթացների առաջին թղթում գրված է, որ Աստված ավելի է արժևորում ոչ նկատելի parlk-ները։ Սա զարմանալի է։ Մենք չափից մեծ կարևորություն ենք տալիս ամբիոնի parlk-երին։ Քանի որ դրանք նկատելի են, ես մի օրինակ կբերեմ։ Մարթը կարող է ապրել առանց խոսելու կարողության։ Նա կարող է շփվել зерքերի շարժումներով, նա կարող է շփվել ժեստերով։ Մարթը կարող է ապրել առանց ոդքի։ Ես ճանաչում եմ մարթից ովքեր կործրել են ոդքը, բայց ապրում են եւ աշխատում են։ Բայց մարթը չի կարող ապրել առանց լեարթի։ Հետաքրքիր է որ զայներն ուշադրություն են գրavում։ Օրինակ ինչ-որ քիչ գեղեցիկ զայն, ոդքերը նույնպես, օրինակ նրա ոդքերը տպավորիչ են բայց ես երբեք չեմ տեսել որ ինչ որ մեկի լյարտն ու շադրություն գրավի դուք տեսել եք որ ինչ որ մեկին ասեն լսիր քո լյարթը պարզապես անկրկնելի է դա անհետ էդ կթվա այն ոչ նկատելի մաս է սակայն ավելի կարևոր է քան ոդկը կամ բերանը նույնը վերաբերում է պարկևներին Քրիստոսի մարմնում աստված է ասում դա ոչ թե ես այնպես որ մի նայեքին զարմացած հայացքով այո ինքն աստված է ասում որ ոչ նկատելի պարկևները իրականում ավելի արժեքավոր են քան նկատելիները այսինքն եթե դու կանչված ես գործարարաշխարում կրթության կամ առող Դուց եմ մտածեք ինչպես ին պարկևը կարող է կառուցել Աստծո թակավորությունը այն շատ արժեքավոր է լսեք ին այն արժեքավոր է ես չեմ կարող չափից ավելի շաշտադրել սա և եթե չարժե որ եք ձեր պարկևը դուք կան տեսեք այն դուք չեք գործացի այն և մարդիկ որ Աստված ծառայելու եւ կառուցելու համար ուղարկել է ձեզ վնաս կկգրեն ես հասկանում եմ սա խիստ է եւ սա դեր երկրորդ դասն է Սախիստե, բայց օկտակար է, քանի որ գիտեմ թե ինչ է կատարվելու այս դասընթացի արցունքում։ Դուք կբացահայտեք ձեր парքերները, կսկսեք բազմապատկել դրանք եւ արցունավետ կերպով ազդեցություն կթողնեք մարդկանց կյանքերում։ Ես ցանկանում եմ որ գրի առնեք այս թափեցնող ճշմարտությունը։ Եթե մենք պատշաճ կերպով չտնտեսենք մեր парքերը, մարդիկ չեն ստանա այն, ինչ աստված նախատեսել է նրանց համար եւ նույնիսկ վնաս կկգրեն։ Այժմ վերադառնանք Կորինթացիների առաջին թղթի 4-րդ գլխին։ Պողոսն ասում է, թող ամեն մարդ այսպես համարի մեզ ինչպես Քրիստոսի աշտոնյաներ եւ աստծո խորհուրդների տնտեսներ։ Սա երկրորդ խոսքն է։ Արդ տնտեսների մեջ այն է պահանջվում, որ մեկը հավատարիմ գտնվի։ Սա զարմանալի է։ Եվ ոչ միայն դասընթացի ավարտը մենք խոսելու ենք այս բառի մասին։ Եվ այս բառը տնտեսներին ներկայացվող միակ պահանջն է։ Ինչ համար սա շատ հետաքրքրական է։ Պողոսը չի ասում այս խոսքում, որ տնտեսին ներկայացվում են մի շարք պահանջներ, եւ չի թվարկում դրանք։ Նա ցանկանում է շեշտադրել մեկ բառ։ Նա շեշտադրում է միայն մեկ բառ՝ տնտեսից պահանջվում է հավատարիմ լինել իրեն վստահածին։ Միակ բանը, որն ոստված հաշվի է առնելու այն բանում, թե ինչպես էկ տնորինել իր ապարկևը, հետեւյալն է։ Դուք հավատարի մեիք։ Ինչ է նշանակում հավատարին բարը։ Ես kharozel em tarber timeri, te tsarayogakan, te gortsarar volorti։ Ես kharozel em yekeghetsinerum yev hamajogovnerin yev misht hartsrel em, inchpes k sahmanayk havatarmutyun barrə։ Yev yes statsel em mishark hrashali sahmanumer։ Aha dranits mikhanisə։ Kayun, hetevogakan, husali վստահելի, անznվեր, նվիրված, անքարտախ, արժանահավատ, ճշմարտացի, վճիրական, հնազանդ, մի ամբողջ ցուցակ։ Ես լսել եմ նաև այլ սահմանումներ առաջնորդներից, երբ խնդրել եմ նրանց ներկայացնել հավատարիմ բարի իրենց սահմանումը։ Բայց կարող եմ ասել, որ ոչ մի անգամ չեմ լսել հավատարիմ բարի ամենակարևոր սահմանումներից մեկը, ոչ մի ցարայողական եւ գործարար թիմից եւ ոչ մի համաժողովի ընթացքում։ Ամեն Ամ անգամ, երբ տվել եմ այս հարցը, ես ոչ մի անգամ չեմ լսել Հավատարին բարի ամենակարևոր եւ գլխավոր սահմանումներից մեկը։ Եվ գիտեք, թե որն է այն։ Դուք պետք է դիտեք երրորդ դասը, քանի որ չեմ ասելու ձեզ այդ սահմանումը ինչեւ հաջորդ դասը։ Կտեսնվեմ։ Ներկայացնում ենք MessengerX-ը, նյութերի ներբերնման եւ հոսքային հերրարցակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարանը՝ Ջոն եւ Լիզաբիվերներից, ապառնակում է վիդեո ուսուսուններ, աուդիո եւ էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է, ավելի քան 111 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար, ամենուր։ ներբերնեք հավելվածը կամ աիցելեք messengerx.com։